Badagi եւ նվիրումի տաշնակցություն 1890 թվական այսպես սկսավ Հայ հեղափոխական տաշնակցությունը հիմնված է 1890-ի ամառը Վրաստանի մայրաքաղաք Տիֆլիսի մեջ Կազմված է իբրև հայ հեղափոխականների տաշնակցություն Նպատակ ունենալով համախմբել արևմտահայաստանի ազգային ազատագրական պայքարին լծված հեղափոխական բոլոր կուսակցություններն ու խմբավորումները 1892-ին գումարված իր առաջին ընդհանուր ժողովին վերանվանված է հայ հեղափոխական տաշնակցություն գազմագերբական ապագետրոնացումի հիման վրա վերածվելով գաղապարական ու պարոյական միացյուն նկարագրով կուսակցության իր հիմնադրուտենեն իվեր հայ հեղափոխական տաշնակցության պատմությունը սերդորեն նույնացած է հայ ժողովրդի ազգային կյանքին հետ ավելի ուշ ամենայն հայոց բանաստեղծը պետք էր ասել դուք կուսակցություն չեք ողջ հայոց ազգն եք դուք տաշնակցության հիմնադիր սերունդի մեջ իբրև գետրոնական դեմքեր գարանցնանան Քրիստափոր Միքայելյանը Ստեփան Զորյան Ռոստոմը եւ Սիմոն Զավարյանը որոնք իրավամբ նկատված են նաև տաշնակցության հիմնադիր երրորդությունը։ Իր գործունեության առաջին իսկ օրերեն տաշնակցությունը եղած էր շեշտակի օրեն գործի գուսակցություն։ Հայ ժողովրդի քաղաքական առաջադրանքներուն ներկայացուցիչը և մարդական բազուկը դառնալով։ Օսմանյան բռնադիրության դակ դարաբող հայը տաշնակցության մեջ գտավ իր ազգային ցգդումներուն և մարդկային իրավունքներու պաշտպանության նվիրված հարազատ գազմագերբությունը, Արապոյի, Հրայրի, Սերոբ Աղբյուրի, Գևորգ Չաուշի և այլ հայդուկապետերու առաջնորդությամբ տաշնակցությունը ղեկավարեց հեղափոխական գրիվը. 1896 թվական Բանկ Օթոմանի Քրավում 14 օգոստոս 1896 թվական Բանկ Օտոմանի Քրավման ծերնարգի նպատակն էր նախ ցնցիչ հարված դալ Օսմանյան պետության հետո վնասել Թուրքիո մեջ եվրոպական տրամակլուխին ու ստիպել արևմտյան պետությունները միջամտելու ի նպաստ հայկական հարցին եւ հայկական գավառներու մեջ բարենորոգումներուն Պապկեն Սյունիի, Արմեն Կարոյի եւ Հրաջ Տիրյակյանի ղեկավարությամբ 1897 թվական Խանասորի արշավանք 1897-ի հուլիս 25-ին 253 հայ մարդիկները պահգացած արշավախումբը լուր գդրե թուրք բարձխական սահմանը և գգոդորե առավու լերան լանչերուն խանասորի տաշտի մեջ բանակած մազրիկ ցեղախումբը, որուն ցեղապետը Շարաֆ բեգը հայերուն թեմ իր գործած գոդորազներուն համար Սուլտան Աբդուլհամիդին կողմէ բարգևադրված էր հադուկ շքանշանով։ Խանասորի արշավանքին ընթացքին Հայ ֆեդային գտր սևորե անօրինակ խիզախություն և պարոյական ու հեղափոխական վեհանցնություն, դաժանորեն բաջելով զինված դղամարդիկը և խնայելով գիներն ու երեխաները, իսկ Շարաֆ բեկ գահաճուղի գնոջ հագուստով պաղչիլ։ Նաև հայ հեղափոխական տաշնակցությունը ծերնարգած է զանազան գործունեություններ 1901-1903-ին փոթորիկ գործունեություն 1905 Սուլտան Աբդուլհամիդի մահապորձ 1914 Հայ գամաւորական շարժում Հայկական ցեղասպանություն 1915-ի հայկական ցեղասպանությունը սակայն եկավ վերջ մտնելու 1908-ի Օսմանյան սահմանդրությամբ սկսած տրագան այն դեղաշարժերուն, որոնց շնորհիվ արևմտահայաստանի հայությունը սկսած էր իր ընկերային տնտեսական պայմանները սկալիորեն բարելավել։ Երիտասարդ թուրքերու սկսած բարեգարչական շարժումը ևս ցևական մնաց, և հայության հանդեպ հալածանքի և անհանդուրժողականության քաղաքականությունը լուր շարունակվեցավ, մինչև որ 1915-ին անհանգեցավ հայկական ցեղասպանության։ Հայկական ցեղասպանության ընթացքին գտնվեցան շրջաններ, ուր հայ ժողովուրդը մերժեց ենթարկվել դեղահանության և զենք բարձրացուց ցեղասպան թուրքին դեմ պաշտպանելու համար իր հայրենիքը, ընտանիքը և բադիվը։
Վանի, Սասունի, Զեյթունի, Ուրֆայի, Չաբին Կարահիսարի և Մուսա Լերան հերոսամարդերուն տածքին մեր ժողովուրդը ձարացավ ցեղասպան թուրքին դեմ, որուն շնորհիվալ գարելի եղավ բրգել որոշ հրճաններու հայությունը, որ այլապես պիտի բնաչնչվեր։ Ես Սահարան եմ քաջարան, ինձ տանում են գաղան։ Ես Սահարան եմ քաջարան, ինձ տանում են գաղան։ Գաղան են բիտգորան, գծե անգաղ Հայաստան։ Գաղան են բիտգորան, գծե անգաղ։ Հազար 1918 մայիս 28 Անգախ Հայաստանի Հանրապետության ստեղծումը Ազգային խորհուրդը Արամ Մանուկյանի արյունքնող ղեկավարությամբ գազմագերբեց սահմաններու պաշտպանությունը եւ հայ գամավորական քունտերու խիզախությամբ գարելի եղավ Սարդարաբադի, Պաշաբարանի ու Ղարակիլիսեի ժագատներուն վրա բարդության մատնել ու գազեցնել թրկական բանակները 1918-ի մայիս 28-ին հրճագվեցավ Հայաստանի անգախ պետականության ստեղծումը։ Անգախ Հայաստանի մայրաքաղաք Երևանի մեջ 1919-ին գումարված Տաշնակցության 9-րդ ընդհանուր ժողովը իր ծրագրի մեջ հաստատագրեց ազատ, անգախ և միացյալ Հայաստանի քաղաքական հանքանակը։ Հազար 1920 Հայաստանի Հանրապետության խորհրդայնացում Հայաստանի անկախությունը դժբախտաբար երկար կյանք չունեցավ։ Հայաստանի անկախության գորուստեն և Հանրապետության խորհրդայնացումեն ետք հայ հեղափոխական տաշնակցությունը դարձավ դարակիր գուսակցություն։ Թեև մինչև 1932-ին ընդհատակյա իր գործունեությունը շարունակեց Հայաստանի մեջ։ ՀԱԶԱՐ 1921-1922 Հայկական Նեմեսիս Մեծ եղերնիի պատասխանատու թուրք ղեկավարներու հաշվեհարտարի գործը հետագային կոչվեցավ Հայկական Նեմեսիս։ Ասոնք վրեժխնդրական այն առարկներն են, որ գազմագերբեց հայ հեղափոխական տաշնակցությունը, երբ միջազգային ադյանները ձլացան Դադաստանի ենթարկել և օրենքով պատժել թուրք ցեղասպանները։ Արտարահադուցման այդ դեպքերը խորհրդաբահական նպատակով իբրև հադուկ գործ արձանագրված է հետագային հայ հեղափոխական տաշնակցության ԺԵ ընդհանուր ժողովը։ Սողոմոն Տեհլիրյան Բերլինի մեջ 1921 թվականին մարտ 15-ին Գ.Բադուհասե մեծ եղերնիի գլխավոր պատասխանատուն Թուրքիո ներքին գործոց նախարար և տեշքիլետ մախսուս է գոչված չարտարար զորամասի ղեկավար Թալիաթ Փաշան։ Միսակ Տորլակյան, Գոստանդ ու Բոլսո մեջ 1921 թվականին հուլիս 19-ին գահապեգե Ադրբեջանի նախկին ներքին գործոց նախարար և 1918 թվականին Բաքոյի մեջ 30,100 գոդորածի գլխավոր գազմագերբիչներեն Բեհբուդ Խան Ջիվանշիր։ Արշավիր Շիրակյան 1921 թվականին դեկտեմբեր 5-ին Հռոմի մեջ Գ.Քնդակահարե Օսմանական գայսրության նախկին վարչապետ Սայիդ Հալիմ Բաշա։ Արշավիր Շիրակյանի և Արամ Երգանյան 1922 թվականին ապրիլ 17-ին Բերլինի մեջ միաժամանակ գահապեգեն եղերնիի տահիճներեն Ջամալ Ազմիին և Իտիհադ գուսակցության կարդողար
Behat Din Shakara Stepan Zagikyan, Pedros Terbogosyan եւ Ardashes Kevorkyan Tbilisi meç 1922 թվականին հուլիս 25-ին գտտակահարեն մեծ եղերնիի հեղինակներեն Օսմանական գայստրության նախկին ծովային նախարար Ջեմալ Բաշան Յանկնե բայկար կորուտաշան 1965 1980 հայտադի հետապնդման աշխատանքներ 1965-ին հայկական ցեղասպանության 50-ամյակի հիշատակումը կարևոր անկենատարձ մի եղավ հայրենիքին եւ սպիրկի հայության համար 1970-ական եւ 1980-ական տարիներուն հայտադի հետապնդման աշխատանքները նոր տապ ստացան երիտասարդ սերունդի մգողմ են, որ դաստիարակված էր ասկային ազադակրական բայկարի տաշնակցության դեսլագանով։ Հազար 1988 Արցախի ազատագրական բայկար 1988-ի Արցախյան շարժման բորդկումեն աստին եւ Հայաստանի անկախության վերականգնումեն յետք հայ հեղապողական տաշնակցությունը վերահաստատած է համահայկական գազմագերբության իր դեղն ու թերակատարությունը նաեւ Հայաստանի ու Արցախի մեջ Այսօր հայ հեղապողական տաշնակցությունը այսպես կշարունակե։ Հոյտա ընդհանուր ժողով ծաղկացոր 27 մայիս 2008 Հայ հեղապողական տաշնակցության 30-րդ ընդհանուր ժողովը գուկա վերահաստատելու, որ գուսակցությունը հավատարիմ է ասկային կաապարախոսության, հեղապողական անվանտույթներուն, ընկերվարական համոզմունքներուն և իր ծրագրային նպատակներուն։ Հայ հեղապողական տաշնակցության գործնեության առանցքը հայ ասկի լինելության ապահովումն է, որում պահկացուցիչներն են հայ անկախ պետականությունը իր անվտանգության, քաղաքական, ընկերային տնտեսական, հոգևոր մշակույթային, ստորոքելիներով և բովանդակ հայության կարողականությունը։ Հայ հեղապողական տաշնակցության 30-րդ ընդհանուր ժողովը գուկա վերահաստատելու սպիրկի ռազմավարական կարևորությունը Հայաստանին, հայության անվտանգության և զարգացման համար, և կհայտարարե, թե գուսակցությունը կմնա հանցնարու անոր գազմագերբման, հզորացման և հայրենիքի հետ համարգման հրամայականներուն։ Այս հետևումով ալ հայ հեղապողական տաշնակցության 30-րդ ընդհանուր ժողովը գոչ գուղե սպյուրքահայության ձեռք բերելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը։ Հայաստանի քաղաքացիությունը ընդունելով, սպյուրքահայությունը պիտի ամրապնդե իր ազգային ինքնությունը, պիտի շեշտե հանցնարարությունը, հատկապես հայրենիքի զարգացման իր բերելիք ներդրումին առումով։ Հայրենիքի զարգացման գործի մեջ այս ներգրավումով կխարախուսվի հայրենատարսությունը և հայրենիքեն արդակախտի հոսքը նվազեցնելու հիմքեր կստեղծվին։ Գենսունակ գազմագերված հայրենիքի հետ մեկ ամբողջություն գազմող սպյուրկը այսօր առավել քան երբեք անհրաժեշտ է դիմակրավելու համար Թուրքիո նախաձեռնությամբ և Ադրբեջանի կորձոմ մասնակցությամբ ընթացող հակահայ արչավի նորակույն հանգրվանը։
Գարեվոր է հատկապես վերջին դարիներուն հարաճընթաց արձանագրած հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման արդար հատուցման պայքարի շարունակությունը։ Իբրև թրկական պետական ուրացման քաղաքական ճամփորձերու ճեզորկացման երաշխիք։ Հայ հեղապոական տաշնակցության 30-րդ ընդհանուր ժողովը գհաստատե գուսակցության վճռական կամքը անմնացորդ նվիրումով ծառայելու հայ անկախ պետականության հզորացման, հայության գազմագերբ միասնականության ապահովման, որուն նպատակն է շրջանի մեջ աստեցիկ պետության, իսկ աշխարհի մեջ հայության հաշվարելի գործոնի վերածվիլը։ Ով դուք, որ տեսնում եք, ահա, այս մրայլ անդարն ամեի, նայեցեք հատյալ գմախքիս, և գլխիս բոգված իր տեղից, աշխարում, որոշում էի ես խոհեր գրվի ու մահի, և սրդի փոխարեն ունեի, իմ գրծքում բողբաց զսպանակ, անծանոթ էր կյանքում ինձ համար, ամենայն վարանում ու ա, մեր երկրի արի այրերից, կազմեցի ես մեծ մի պանակ, և մեր սև տրոշին վրա գրեցի, հայրենիք, գամ, մահ։